Մարլի ծննդատունը մինչև փետրվարի 15-ը ժամանակ ունի առողջապահության նախարարության սահմանած չափորոշիչներին համապատասխանելու համար։ Ըստ այդ չափորոշիչների, տարեկան ծնունդների թիվը չպետք է պակաս լինի 150-ից։ Ծննդատունը պետք է անհրաժեշտ սարքավորումներով ու մասնագետներով ապահովված լինի, ինչը Մարալիկի պարագայում բացակայում էր, որն էլ տարեսկզբից պետական ֆինանսավորումը դադարեցնելու պատճառ էր դարձել։ Ծննդատունը տեղափոխվել է դեռ 5 տարի առաջ վերանորոգված բաժամունք, որի դռները սակայն փակ էին սարքավորումների բացակայության պատճառով։ Հիմա թեև ջերուցում չունեն, բայց բողոքի ակցիաներից հետո առաջնային անհրաժեշտության բժշկական սարքավորումներ են նվեր ստացել։ Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Լեյլե Ասլանյանն ասում է, մասնագետների հետ պայմանագրեր են կնքվել։ Նախարարության հետ պայմանավորվածություն ենք ձեռք բերել, մինչև փետրվարի 15-ը 18 թվի հուլիսի սահմանված չափանիշներին բաժանմունքը համապատասխանեցնելու մասով։ Եվ հիմա այս գործընթացի մեջ է չափանիշների համապատասխանեցման մենք պայմանագրեր ունենք քաղաքիրավական կնքված վիրահատող մանկաբարձ գինեկոլոգի, անեսթեզիոլոգի, անիմատոլոգի հետ, հիմա բանակցում ենք նեոնատոլոգների հետ եւ վստահ եմ, որ այդ բանակցությունները հաջողությամբ կավարտվեն։ Մենք ունենանք նաեւ շուրջօրյա հերթապահող նեոնատոլոգ։ Այս պահին այնտեղ գործեր են ընթանում, Ամերիկա բնակ բարերարի ֆինանսական միջոցներով մոնտաժվում է կենտրոնացված ծիծվազնային համակարգ, որը շատ անհրաժեշտ է այդ բաժանմունքին և վիրահատական և հետվիրահատական սենյակներին, բայց այդ Ամերիկա բնակ բարերարը նաև դնել է մոնիտոր, մեկ մոնիտոր էլ նվեր ենք ստացել պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի կապերով։ Մասնագիտական հանձնաժողովը առաջիկայում կայցելի Մարալիկի ծննդատուն, որից հետո հնարավոր է և կարգ շնորվի և ֆինանսավորվի։ Պայմանավորվածությունը հենց այդպես է մեր, որ պատրաստ լինելուց հետո մենք գրությունով կդիմենք և այդ հանձնաժողովը նորից կգա մոնիտորինգի և կտայեր եզրակացությունը։ Կդիմենք նախարարություն, մակարդակ տրամադրելու հարցով, որից հետո նաև կքննարկվի պետ պատվերի հայտը բավարարելու հարցը։ Մինչև փետրվարի 9-ը նաև մարալիկցիներն են դրամահավաք հայտարարել, որ գումարով անհրաժեշտ տեխնիկա սարքավորումները ձեռք բերեն։ Հաշվին 800 հազարից ավելի գումար կա։ Մարալիկի ծննդատան փակվելու դեմ բողոքի ակցիաներ տեղի ունեցան։ Մարալիկցիները հայտարարեցին, թույլ չեն տա, որ բուժհաստատությունը փակվի։ Ակցիաների մասնակիցներից Դավիթ Մելիքյանը հիմա առավել քան վստահ է, որ ծննդատունը շարունակելու է գործել։ Բնականաբար չի փակվելու ծննդատունը, քանի որ սպասարկում է ծննդատունը 17 բնակավայրի։ Մենք գնացել ենք առողջապահության նախարարության հետ, եղել են քննարկումներ, մենք նույնպես այնպես չի, որ մենք ուզեցել ենք այս ծննդատունը այն ինչ վիճակում եղել է, այդ վիճակում մնա և շարունակի աշխատելը։ Քննարկումների ընթացքում հասկացել ենք, որ անհրաժեշտ են, այսինքն ապահովության համար անհրաժեշտ են այս պարագաները, այս սարքավորումները։ Հիմա տեղափոխվել ենք նոր բաժանմունք արդեն, որտեղ ավելի բարվոք վիճակ է, այն սարքավորումները, որոնք պարտադիր պետք է լինեին ծննդատանը, տրամահավաքը հենց հիմնականում այդ նպատակով էր և այդ սարքավորումներով համալրելու ենք հիմա, ծննդատանը աշխատելու է ըստ, այսինքն առողջապահության նշած ստանդարտների։ Ուժ աշխատողներն էլ ցույց են տալիս նոր սարքավորումները, որոնք արդեն տեղադրվել են։ Ահա, տեղափոխվել ենք, արդեն այս մասնաշենքում ենք, ամբողջովին վերանորոգված, ունենք թթվասնային համակարգ և մայրական ինտենսիվ պալատում և նորածնային ինտենսիվ պալատում։ 20 օր երևի կարելի ասել, մոտ 1 ամիս տեղափոխվել ենք արդեն և շուտով կգործենք ոնց որ հարկն է, ինչպես նախարարությունն է պարտադրում, որ ունենանք բոլոր չափորոշիչները համապատասխանի և առաջի կարգին, և ունենանք համապատասխան մասնագետներ, ու արդեն աշխատենք ոնց որ հարկն է։ Ինչ կտուեք, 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 ինչ կտու